Հիմա մեր ամենամեծ խնդիրը, ես կարծում եմ, կայանում է նրանում, որ մեր տնտեսությունը չի հասցնում կամ չի ձևավորում այն աշխատատեղերը, որոնք այն կրթությունը, որի մասին մենք խոսում ենք, top 50-ը, Շանհայը կամ 65-ը, զարգացնում է։ Եւ չվերադառնալու նաեւ առերեսվում երկու այլ խնդրի հետ։ Մեկը, որ ֆիզիկապես վերադառնալ ու աշխատանքը վերադարձնել այսօրվա իրականության մեջ տարբեր բաներ են, 6 ամիս հետո լրիվ ուրիշ բան է դա լինելու, որովհետեւ փաստ չի, որ մարդը արտասահմանից Հայաստանում չի աշխատում ու շատ արդյունավետ։ Ի վերջո մեր բիզնեսը լավ աշխատողներ որ ունի, այդ աշխատողները զգալի մասը Հայաստանում չեն, Հոլանդիայից ջերմոցն է աշխատում, չգիտեմ, IT ոլորտում ընդհանրապես մի զգալի մասը դրսից են աշխատում։ Սա հարցեր է, որոնք մենք զուգահեռ եթե չկարգավորենք, այո, ձեր ասածը կստացվի, պարոն վարչապետ, կստացվի, ներդրում ենք անում արտագաղթի մեջ, էն էլ ամենատաղանդավոր սեգմենտի, որոնք իրանց հնարավորությամբ ընդունվել են, ենթադրենք, լավագույն բուհեր։